Ich weiß nicht, was du da machst.
Հրցանալի միաձայի բնշվա կրցաշարի արտովճանաչիս Կարեն Զախարյանը, Մարտունու կարձատպետ, մրցանակները գարձի լավիտ Սարսյանը, նաև դեմ բարձանա Սաբա Գոչյաշիլի, թբիլիսի, Սաբա Գոչյաշիլի, մրցանակները գարձի ազարտության հավատրականի անդամ Ռուսան Ասիկյանը, Երոներս բաղերեցեց Սաբա Գոչյաշվինի, թբիլիսի։ Ես մի քանի բույլած ես անեք, թող մտե իրանք, թող սպասեք, մտե։ Երոներս բաղերեցեց Սաբա Գոչյաշվինի, Պապին Մակարյանը, Գավառ։ Ուսարի։ Եր մրցաշարի ախրոտ ճանաչվեց Կարեն Զախարյանը, Մարտունի մարզադպուն։ Բրինգ է իրանիկում, նոր արդյունաների բունի ամեց